Լաչինի հետ կապված լսումները ուշացած չեն ու նկատում եմ արդեն 50 օր անցել է ավելի վաղ հրավիրելու պահանջում։ Ոչ, իրականում այս ձևաչափը լսումների, բայց ոչ խորհրդարանի դահլիճում, արդեն Հայաստան և պատերազմ խմբակցությունները կազմակերպել էին խորհրդարանի պատերից դուրս, հիմա ուղղակի նաև առիթն օգտագործեցինք խորհրդարանում լսումներ կազմակերպել և ասեմ, որ բազմաթիվ հրավիրյալներից շատ շատերը շատ խորը մասնագիտական նաև քննարկում են ունեցել, մի երեք շաբաթ առաջ, կոնկրետ օրը չեմ կարող ասել, մեկ այլ մեծ դահլիճում, հիմա ուղղակի նաև առիթն օգտագործեցինք լսումներ կազմակերպել խորհրդարանում և նաև պետք է նշեմ, որ հիմք է ընդունվել որպես շրջանառվող փաստաթուղթ հայտարարության այն տեքստը, որը Լաչինի միջանցքի փակելուց անմիջապես հետո ընդդիմությունը դրեց ազգային ժողովի շրջանառության մեջ, բայց ինչպես շատ հաճախ է պատահում, իշխող խմբակցությունը դեմ քվեարկեց և սեփական տարբերակը առաջարկեց, որը մեր գնահատմամբ սարսափելի անատամ տարբերակ էր և այդ պատճառով ընդդիմության այն ժամանակվա հայտարարության տեքստը չընդունվեց ազգային ժողովի կողմից և հիմա լսումներին նաև որպես հիմք դրվել է այդ հայտարարության նախագիծը։ Իշխանությունից ինչ-որ մարտիկ լինելու են հրավիրված են կառավարությունը։ Ըստ կանոնակարգի ազգային ժողովում լսումները բացվում են ազգային ժողովի բոլոր պատգամավորների համար և պետք է ակնկալել, քանի որ ուրախնդիր հարց է, նաև իշխող խմբակցության պատգամավորներից մասնակցություն կունենան, բայց հատուկ կարգ չկա, որ խմբակցություն առխմբակցություն հրավեր ուղարկի։ Նաև հարցապնդում եք, հարցապնդումով եք հանդես եկել, երեք Սուրեն Պապիկյանի ներկայությունը, որպես նաև հարակից ձեկուցող, որտեղ խոսքը վերաբերվում է ուրախնդիր հարցին, նույնիսկ մեզ համար շատ կարևոր է հարցի քննարկումը և ոչ թե այսպես ասեմ հարցը լոկ արտարծել, դրա համար նույնիսկ պատրաստականություն ենք հայտնել, եթե անհրաժեշտություն լինի, որտեղ իհարկե տրամաբանական է կամ բազմաթիվ նաև անվտանգային տարրեր, թեկուզ փակ նիստում այդ քննարկումը լինի։ Պարոն Մանուկյան, դուք կարծում եք իշխանությանը հետաքրքրում է Լաչինի հարցը, մենք տեսնում ենք, որ տոտալ անտարբերություն կա և միայն պարբերաբար չէ, 5-7 օրեր են կառավարության նիստում, կարճ անդրադարձ է կատարվում Նիկոլ Փաշինյանի կողմից ու վերջ։ Իրականում գործողությունները, որը իշխանությունը նախաձեռնում է, խիստ թերի է, սարսափելի թերի է, և իշխանությունը, որպես այդպես ինչի օգտագործում են բոլոր գործիքակազմերը, որ ունի, և այն թեզը, որը շրջանառում է իշխանությունը, բայց մենք Լաչինի միջանցքի հարցով Ադրբեջանի հետ չենք բանակցում, շատ ավելի ներկայացության մեջ է դնում Արցախի Հանրապետությանը, որովհետև դա ենթադրում է, որ մղում է Արցախի իշխանություններին, ոչ հավասար պայմանների բանակցել Ադրբեջանի հետ։ Եվ այս առումով իրոք իշխանությունների գործողությունները խիստ վտանգավոր են, բայց նաև հանրային ճնշում է իշխանությունների վրա ստիպում է, որ որոշակի առնվազն հանրությանը մի քիչ ավելի հանգստացնող քայլեր ձեռնարկեն։ Երեք երևի տեղյակ եք, որ Ռուսաստանի նախագահ Փաշինյանը նաև հեռախոսազրույց ունեցել, ամենամեծ վտանգավորությունը անցնող 50 օրերի ընթացքում իշխանության այն թեզն էր, որ Լաչինի միջանցքի բացելու պատասխանատուն ռուսական կողմը և ռուս խաղապարներն են, թեև նոյեմբերի 9-ի հայտարարության տակ դրված է 3 երկրների, այդ թվում Հայաստանի ստորագրությունը և հավասարազոր պարտականություն Հայաստանի իշխանությունն ունի Լաչինի միջանցքը բացելու հետ կապ։ Պարոն Մանուկյան, լսումները ինչ են տալու Լաչինի միջանցքի բացման համար։ Լսումները նաև որոշ գործիքակազմեր պարզելու հարց է, գիտեք, պետք է անկեղծ ասել, անցնող 50 օրերին տարբեր քայլեր են նախատեսվել ընդդիմության կողմից, տարբեր գործողություններ, սկսած արցախահայության մեր քույր եղբայրներին օգնության հասնելու, վերջացրած տարատեսակ գործողություններ, որոնք շատը չեմ ուզում հարամասնացնել, բայց տվյալ դեպքում մեր գործողությունները մի սահմանափակել են այն գիտակցությամբ, որ լոկ ինքնա հանգստացման համար, որ ամեն մեկը ասի, այ տեսեք ընդդիմություն այս քայլին դիմեց, բայց արդյունք չտվող քայլեր չլինեն, բուն գործընթացին չվտանգելու քայլեր չլինեն, շատ հաճախ մենք զսպել ենք այդ գործողություններում և պետք է ասեմ, որ ընդդիմությունը մշտական կապի մեջ է, ամենօրյա, ամենժամյա կապի մեջ է Արցախի իշխանությունների, քաղաքական շրջանակների, խորհրդարանական խմբակցությունների հետ և նաև այստեղ
հատուկ ուզեմ ատանշել, որ դաշնակցության դեպքում չպետք է մոռանալ, որ դաշնակցությունը Արցախում ունի կառույց, խորհրդարանական խմբակցություն, դաշնակցության Արցախի կառույցի մեր ներկայացուցիչները Անվտանգության խորհրդի նիստերին, Արցախի ղեկավարության նախաձեռնած բոլոր խորհրդակցություններին և որոշումների կայացման քննարկումներին առնվազն մասնակցում։ Բարեկամական դաշնակցականի մուտքն արգելվեց Հայաստանի Հանրապետություն, ինչ կասեք ես մասով, սենց կարող հերթով արգելեն արգելեն։ Այս իշխանություններին որ թողնի, Սփյուռքի բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր որևէ թթխոսք են ասել իրենց մուտքը կարգելի, դեռ ավելին կփորձի արտաքսել Հայաստանից բոլոր այն քաղաքացիներին, ովքեր այս իշխանությունների դեմ են։ Այդին տոտալ այն անհանդուրժողականությունը, որը կա, ուղղակի շարքային դաշնակցականների նկատմամբ որևէ սահման չի ճանաչում, և այս առումով նաև կուզեմ մատնանշել, որ իշխանությունը սարսափելի տմարթի և գաղտագողի է նաև անում, պարբերաբար փորձ արում ասել, լավ, հրապարակեք ցանկ այն քաղաքացիների, որոնց մուտքը Հայաստանի Հանրապետությունն արգելված, դա էլ չեն անում, և մեր հայրենակիցներից մի քանիսը, որ այսօր նրանց մուտքը արգելված է, միշտ վերջին պահին են անդրադառնում, բայց այստեղ մի հակտանշական բան կա, բոլոր այն քաղաքացիների մուտքը, որոնց մուտքը Հայաստանը արգելված է, բոլորը իրենց համայնքներում, և Ֆրանսիա, և Հոլանդիա, ամենաակտիվ հայկական շահառ աշտանող պայքարի առաջամարտիկներ են, և նրանք ավելի շատ պետք է լինեին Թուրքիայի և Ադրբեջանի աչքի փուշը, քան թե Հայաստանի համար ոչ ցանկալի անձի։ Պարոն Մանուկյան, Մոսկվան կրկին վերահաստատում է, որ պատրաստ է կազմակերպել Հայաստանի և Ադրբեջանի իշխանության ներկայացուցիչների հանդիպումը, սակայն տեղի չի ունենում, տեսնում ենք, ինչ եք կարծում, խուսափում է Հայաստանի իշխանությունը հանդիպել։ Դե պետք է հիշեք, որ Բայրամը, Լավրով, Արարատ Միրզոյան հանդիպման Արարատ Միրզոյանը չգնաց, դեռ ավելին, հիմա ես չեմ ուզում որպես իմ համար հիմք ընդունել այլ երկրի տվյալ դեպքում Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությունը, բայց այն քայլերով, այն ձևով, որ Հայաստանը հրաժարվեց, Արարատ Միրզոյանը հրաժարվեց մասնակցել այդ հանդիպմանը, առանց պաշտոնական խողովակներով տեղեկացնելու, արդեն ինքնին խայտառակություն է։ Եվ այս պահին, այս լարված, տրկված պահին, Հայաստանի իշխանությունը շատ ավելի զգուշավոր պետք է գործեր, չվնասեր իր հարաբերություններին այլ երկրների, հատկապես ռազմավարական դաշնակցի հետ, որը մենք տեսնում ենք, որ լրիվ հակառակ ընթացն է ստանում, և պարբերաբար, այսպես ցիկլերով, իշխանության նաև կոճակ սեղմելով, իշխանական պատգամավորներ, իշխանական քարոշչամեքենաներ սկսում են հուշկու հակառուսական արշավ, հետո թուլացնում է, հետո նոր ալիք է բարձրանում, որն ինքնին ցույց է տալիս, թե որքան մատերի արանքով են նրանք նայում ընդհանրապես արտաքին հարաբերություններին, ռազմավարական գործընկերների հետ հարաբերություններին։ Պետք է նաև ցավով արձանագրեմ, այսօր կլինի նաև հայտարարություն ցավակցական, ցավով պետք է արձանագրեմ, որ Հայաստանը լուրջ մնաց նաև Պարսկաստանում վերջին օրերին տեղի ունեցած և դժբախտ դեպքին երկրաշարժի նկատ ունեմ, և նաև ագրեսիվ գործողություններին, որը ուղղակի շատ մեծ լարվածություն բերեց տարածաշրջանին։ Իրանի մասին խոսեցիք, արդյոք նոր օջախ չի բացվում վտանգի, այն նշվում է նաև, որ Սյունիքում կարող է պայքել այդ ամեն ինչը։ Բնականաբար տարածաշրջանում ցանկացած գործընթաց բերում է նոր լարվածության մի փուլի, պետք է հուսալ, որ այս վիճակը երկար չի տևի, և այդ առումով Պարսկաստանի իշխանությունները շատ ինքնավստահ են, և իրենց հայտարարություններում և գործողություններում, և ևս մեկ նոր լարվածության օջախ մենք հատկապես Հայաստանի սահմաններում չենք արձանագրել։ Պարոն Մանուկյան, կարևոր սկզբի իրավասարություն Նիկոլ Փաշինյանն ասում էր, եթե իմանամ ընդդիմությունը վրան տեղադրի Լաչինի հարցը կլուծվի, ես կդիմեմ իրեն, թող վրան տեղադրեն։ Հիմա ըստ էության սա նույն դրամաբանությունն է, լսումները ինչ հոգով պետք է դրանցքեն, որ դուք լսումներ հրավիրեցիք ադրբեջանցի բնակավայրերին։ Իրականում մեր երկրում շատ հաճախ գիտակից, խելացի, պրոֆեսիոնալ, մասնագետ մարդկանց ձայնը լսելի չէ, իշխանությունները ընդհանրապես չեն ուզում նրանց լսել, և լսելի չէ տարբեր պատճառներով, սա ևս մի փորձ է, այսինքն ընդդիմությունը օգտվում է իր բոլոր գործիքակազմերից, որ իր ձեռքում կա, և այդ պատճառով այդ լսումներն են, պետք է ասեմ, որ
Կան գործողություններ, որոնք մասին հրապարակային չենք հայտարարում, որտեղ խոսքը PR-ի մասին չի, այլ Արցախի ապաշրջափակման մասին, եւ բազմաթիվ են գործողությունները, սկսած Սփյուռքի տարբեր համայնքներում զորաշարժ են տարկելու, եւ դուք ականատես եք, որ աշխարհի բոլոր խոշոր քաղաքներում բողոքի հանրահավաքներ, գործողություններ, ժողովրդական դիվանագիտության գործողություններ են կատարում եւ նաեւ գործողություններ, որոնք մասին ընդհանրապես չենք խոսում, որտեղ կարևորը արդյունքն է եւ ոչ թե խարոշություն։ Այս բոլոր գործողություններից, որոնք չեք խոսում, մտնում են նաեւ այն գործողությունը, որ պահանջում եք Նիկոլ Փաշտենի հրաժարականը, բայց չեք խոսում։ Նայեք, հարգելի փայլակ, գիտեք, կարծում եմ ինձ ցանկացքին, ես ամեն օր քայլելու ցանկացած իմ հայրենակից ինձ տեսնելով, իմ ընկերներին տեսնելով, զինակիցներին, հազարավոր մեր ընկերներին տեսնելով, անկասկած է այդ համոզումը, որ ամեն վարկյան դրա մասին եւ մտածում կա եւ աշխատանք կա։ Ամեն վարկյան ցանկացած քայլ, նույնիսկ այսօրվա պաշտպանության հանձնաժողովի նիստին մեր մասնակցությունը միտված է այս իշխանության հեռացմանը։